Ողջույն բոլորին։ Այսօր կպատրաստեմ կտրատված կաղամբի թթու, մալականի թթու։ Կաղամբը մանր-մանր կկտրատենք, ինչպես որ բորշի և աղցանի կաղամբն ենք կտրատում։ Հիմա գազարը քերիչով կանցկացնեմ, երկու փոքր գլուխ կաղամբին կավելացնեմ 1 գազար։ Հիմա կարելի ավելացնել համեմունքները, երկու ճաշի գդալ խոշոր աղ կավելացնեմ։ Եվ 1 ճաշի գդալ շաքարավազ։ Եվ սև հատիկավոր պղպեղ։ Հիմա այս ամենը ձեռքերով էսպես լավ կտրորեմ, միջև աղը և շաքարավազը հալվեն և կաղամբը հյութը դուրս տա։ Կաղամբը տրորելու ընթացքում այս տեսակ հյութ է դուրս տալիս և կաղամբը այսպես ասած թարամում եմ, հիմա կտեղափոխեմ ապակյա տարայի մեջ։ Ապակյա տարայի մեջ դափնու տերև կդնեմ և այսպես գդալով կլցնեմ, անընդհատ կսեղմեմ կաղամբը։ Գցնելուց հետո այսպես անընդհատ գդալով սեղմում ենք, միջև հյութը այսպես վերև բարձրանա և մնացած հյութն էլ կավելացնեմ վրան։ Եվ թանզիվով տարայի բերանը կպակեմ։ Այսպես կթողնեմ սենյակային ջերմաստիճանում 2 օր, հետո կտեղափոխեմ սառը տեղ, անպայման պետք է դնենք այս տեսակ խորը ամանի մեջ, քանի որ թթվեցման ընթացքում ինքը կարող է հյութը դուրս տալ։ Այսքանը, սա էր մալականի թթվի պատրաստման իմ տարբերակը։